Թեղուտի հանքավայրում ստուգումների կատարման պարտավորությունների պահանջով առաջին դատական նիստը կայացել է հունիսի 12-ին։ Հաջորդ նիստը նշանակված է օգոստոսի 24-ին։ Փաստաբանալուման հաշվի առնելով նախորդ 6 տարվա փորձը, արդեն իսկ դրական է համարում այն, որ դատարանը քննության է առել հայցադիմումը։ Երկրորդ ուրախալի լուրը, որ մենք ունեցանք, դա նաեր, որ դատական քննության ընթացքում դատարանի շատ հստակ դիրքորոշումների հետևանքով ուրեմն բնապահպանության նախարարությունը գնաց ընդառաջ և որոշում կայացվեց, որ Թեղուտի հանքավայրում իրականացվելու են ստուգումներ։ Սա մենք գնահատում ենք որպես շատ ուրախալի մի բան, իհարկե սա շատ հարաբերական է, սա շատ ուրախալի է, եթե համեմատենք սրանից 1, 2, 3, 4 տարի առաջվա վիճակի հետ։ Թեղուտի շահագործման վերաբերյալ դատական վեճերը սկսվել են դեռ 2009 թվականից, սակայն Հայկալումյանը նկատում է ամեն անգամ բախվել են պատին, նույնիսկ Կորհուսի համապատասխանության կոմիտեի եզրակացությունը, որ դատարան ներկայացված պահանջները արդարացին, չեն փրկել։ Կրկին եղավ որոշում, որով փաստվեցին խախտումները, բայց էլի մեր դատական իշխանությունները իրենց մասը չկատարեցին, իրենց պարտավորությունների մասը, մենք էլի զրկվեցինք Հայաստանում դատական պաշտպանության հնարավորությունից։ Փաստաբանությունը քաղաքականության հետ կապ չունի։ Ի տարբերություն այս տրամաբանության առաջնորդող Ալումյանի, բնապահպան Արթուր Գրիգորյանը քաղաքականացնում է 2007 թվականից սկսված պրոցեսը։ Թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնությունը որպես այդպիսին քաղաքացիական առաջին շարժումներ։ Եթե քաղաքացիական նախաձեռնությունները որպես կանոն խուսափում են քաղաքականացնել տերմինից, Թեղուտի պրոցեսը ի սկզբանե քաղաքական պրոցես է։ Ինչու՞։ Որովհետև ցանկացած հարց, որը չի լուծվում մասնագիտական եւ իրավական ճանապարհով, ինքը ինքնաբերաբար քաղաքականացվում է։ Մենք պետք է անենք բոլոր տեսակի աշխատանքները, մասնագիտական, իրավական ներքին աշխատանքները, ապացուցենք, որ այդ հանքավարի շահագործումը աննպատակահարմար է սոցիալական, տնտեսական առումներով, որ դա անօրինական է, որ երբ որ քաղաքական իրավիճակ փոխվի երկրում, մենք ունենանք բավարար չափով բազա տնելու այդ հարցը մարդկանց առաջ ու լուծելու այդ խնդիրը։ Հանքավարի շահագործման փաստը չպետք է խանգարի պայքարին, ասում են բնապահպանները։ Մենք շատ հետաքրքիր ապրումներ ունեցանք, երբ տեսանք, որ այնտեղ նշված է, որ այս պահի դրությամբ հանքավայրը շահագործվում է նոր 2010 թվականին մշակված պրոյեկտով, որը չի անցել օրենքով սահմանված թույլտվությունների ստացման գործընթացը։ Իսկ անտառահատումներն այս տարիներին շարունակվել են, նշում են Թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնության անդամները։ Իրենք անտառահատմանը զուգահեռ պարտավոր էին անտառատնկման գործողություններ կատարել, եւ փաստեր կան, անշուշտ դրանք նաեւ մեր ֆիլմում են ցուցադրվելու, որ պատշաճ կերպով անտառատնկում չի էլ իրականացվել։ 2008 եւ 2013 թվականներին նկարահանված արբանյակային պատկերները եւս վկայում են այդ մասին։ Քրիստինե Սուքեսյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։